Յուրաքանչյուր գաղափար կարող է իրականություն դառնալ, երբ այն համախմբում է գործին հավատացողներին։ Տավուշի մարզի Պտղավան գյուղում ձևավորված կամավոր հրշեջ փրկարարների խումբը տեղակայված լինելով Պտղավանում, աջակցում է Նոյեմբերյանի հրշեջ փրկարարական խմբերին։ Կամավոր հրշեջ փրկարարներն արդեն ցույց են տվել իրենց կարողություններն ու ծառայության հանդեպ նվիրումը, արձագանքելով տարվա ընթացքում արձանագրված դեպքերին։ Այս մարդիկ կամավորներ են, բայց նրանք մարզված և պատրաստված են արձագանքելու արտակարգ իրավիճակներին։ Ինչու ենք մենք այս խումբը ներդնում Հայաստանում։ Կամավորների խումբ ստեղծելով կարող ենք արձագանքել արտակարգ իրավիճակներին՝ հրդեհ, անտառային հրդեհ, առաջին բուժօգնություն, փրկարարական այլ աշխատանքներ։ Ամենակարևորը՝ օրական 24 ժամ։ Նոյեմբերյանի համար խումբը չափազանց հաջողակ է։ Մենք ունենք 16 կամավոր, և նրանք շատ ակտիվորեն են աշխատել անցյալ ամռանը, հատկապես անտառային հրդեհների ժամանակ։ Հենակետի բացման օրը խորհրդանշական էր հատկապես կամավոր հրշեջ փրկարարների համար։ Նրանք արժանացան փրկարարի որակավորմանը։ Ջոկատը, որը ստեղծվել է, միջի մեծը ես եմ, 62 տարեկան, փոքրը 17 տարեկան է։ Լավ երիտասարդություն են, մեզանից հետո իրանք փոխարինելու են։ Ու էլի է, հալա ամեն օր անդամագրվում են։ Մի 8-10 դեպք ենք մասնակցել, Հաղթանակում, Զորականում, Դեբեդավան, Այրում, շատ ակտիվ, հա, երիտասարդություն է, մի մարդու նման։ Կամավորները նաև վարժանք կատարեցին, ցուցադրելով մասնագիտական կարողություններն ու հմտություններն արտակարգ իրավիճակներում։ Տուժածներ չկան, առաջադրանքը կատարված է։ Ուրեմն ես որպես Նոյեմբերյան համայնքի բնակիչ շատ կարևոր եմ համարում այս նախաձեռնությունը։ Ինքը բավականին մեծ դեր ու նշանակություն ունեցավ հատկապես գաղափարի ստեղծման օրվանից։ Բավականին շատ հրդեհներ տեղի ունեցան վերջին շրջանում ու կամավորականների խումբը բավականին մեծ աջակցություն ցուցաբերեցին և Դեբեդավանում, և Զորականում, և Հաղթանակում, և հրդեհները շատ կարևոր աշխատանք է ու հատկապես վարչական ղեկավարի նախաձեռնությունը ես բարձր եմ գնահատում, որովհետև վարչական ղեկավարի ամբողջությամբ իմ տեսածով, իմ ընկալմամբ իր ջանքերը շատ մեծ են։ Պտղավանի կամավորական հրշեջ փրկարարական հենակետը սպասարկում է Նոյեմբերյանի մի շարք բնակավայրեր՝ Պտղավան, Հաղթանակ, Լճկաձոր, Արշիս, Այրում, Բագրատաշեն, Դեղձավան ու Դեբեդավան։ Կամավոր հրշեջ փրկարարների գործունեությունը հուշում է բոլորիս՝ անվտանգ միջավայր ունենալը կախված է յուրաքանչյուրիս պատրաստվածությունից։